Բարև բոլորին, դուք գտնվում եք դիագնոստիկայի եմ YouTube-յան ալիքում, ձերդ ես եմ Աշոտը, այսօր էլի ուսուցողական վիդեո ալնելու, խոսելու ենք չիպ տյունինգի մասին, stage 1, 2, մատորի հետ կապված ձևափոխությունների մասին, Euro 2.0, տարբերություններ, մի խոսքով լիքը հետաքրքիր ինֆորմացիա եմ ձեզ տալու, հաճախ այդ հարցերը տալիս եք, նենց որ վիդեոն նայեք ու կիմանաք դրանց պատասխանը, թե որը ինչ է կիա ու ինչի համար են անում։ Սկսենք ամենաթեթև բանից, Euro 2.0 ինչի համար են վաբշի անում ու ինչա նշանակում Euro 2-ը կամ Euro 0-ն։ Մեքենաները արտադրվելուց ունենում են Euro ստանդարտներ, այսինքն էկոլոգիան չախտոտելու ինչ որ նորմա է դա, ասենք ասած, որը որ արտադրելուց ընկերությունները պետքա պահպանեն այդ նորմը, որ կարողանան իրենց ավտոները ծախեն։ Մի խոսքով, ավտոները արտադրվում են մաքսիմալ բարձր Euro նորմերով, ներկայիս ավտոները Euro 5, Euro 6։ Հայաստանում շատ մարդիկ կատալիզատորները հանում են, որովհետև լցված է լինում արդեն ու պետք է ինչ-որ մի ձև այդ հարցը լուծել, բնականաբար կատալիզատոր փոխելը շատ թանկ է կամ պետք է դնեն ինչ-որ փոխարինող դետալներ, մեծ մասը որոշումը ուղղակի հանի, ես էլ եմ դրա կողմնակիցը։ Բնությունը աղտոտում ենք, բայց ավտոյի կյանքը ինձ թվում է մատորը երկարացնում ենք դաժե դրանով, որտեվ ավելի հեշտ է դառնում ավտոյի համար արտաշնչելը։ Երբ որ կատալիզատորները հեռացվում են, պետքա բնականաբար արդեն այդ Euro ստանդարտը փոխել մեքենայի մոտ, որպեսզի չեկի լույս չվառվի ու ավտոյի մատորի աշխատանքը կարգավորվի։ Այդ դեպքում անում են Euro 2, անջատում են կատալիզատորից հետո գտնվող կատալիզատորի դաչիկները, լյամդա զոնդերը, որ մեքենան ճիշտ աշխատի ու խնդիր չունենա։ Euro 2-ի դեպքում հասկացանք, որ տակի դաչիկներն է անջատվում, իսկ Euro 0-ի դեպքում ընդհանրապես անջատվում են բոլոր լյամդա զոնդերը, բայց դրա պատճառով մեքենան կարա անկանոն աշխատի ու ավելի շատ ծախսի, որովհետև սմեսը սարքելու, այդ պայման խառնուրդը սարքելու համար մեծ հաշվով ինֆորմացիան մենակ դեմերվեից է վերցնելու, այսինքն հետ դուրս արտացման համակարգում ոչ մի դաչիկ արդեն չի հասկանալու, թե ինչ կարգի այլման խառնուրդը դուրս եկել, նենց որ ծախսը շատանալու, ավտոն անկանոնա լինելու, բայց բացառություն կան դեպքեր, որ մեքենաները, ու հին մեքենաների հետ կապված, որ Euro 0-ով դաժե ավելի լավ են աշխատում, քան Euro 2-ով։ Մի քիչ ինդիվիդուալ մոտեցում է պետք այդ դեպքում, պետք է հասկանալ ոնց է ավելի ճիշտ, ոնց է ավելի լավ աշխատում ավտոն ու ընտրել Euro 2 թե Euro 0, բայց բնականաբար Euro 2-ը ամենաճիշտ տարբերակն է, ասենք ասեմ, բոլոր պայմաններում։ Ինձ թվում է արդեն հասկանալի է, թե Euro 0-ն ու Euro 2-ը ինչի համար է ու խեն անում։ Անցնենք առաջ ու խոսանք ամենահետաքրքիրից՝ chip tuning-ից։ Ինչ է նշանակում բաբշե chip tuning։ Chip tuning-ը դա մոտորի մոզգի ծրագրային ձևափոխությունն է, ասենց ասած, ասենց տնավարի ուզում եմ բացատրեմ մաքսիմալ, որ սաղին հասկանալի լինի, որտեվ շատ մարդիկ են հարցնում ու շատ մարդ չգիտի էլ, բայց օրորի Հայաստանում chip tuning-ի թեման զարգանում է, նենց որ շատ ակտուալ է ու ինձ թվում է սաղին կհետաքրքրի այս ինֆորմացիան, նենց որ մինչևերջ ուշադիր լսեք։ Chip tuning-ը, ոնց ասեցի, մոտորի կոնկրետ կարտաների ձևափոխությունն է, ասենց ասած, որ ավտոն ավելի լավ գնա, ավելի ճարպիկանա, ավելի հզորանա։ Մի խոսքով, ցանկացած հետաքրքիր ձևափոխություն մոտորի մոզգի մեջ համարվում է chip tuning։ Chip tuning-ը ունի տարբեր էտապներ, որոնք մարդիկ համարը կարել են սենց ասած stage 1, stage 2, stage 3 ու տենց շարունակ, արդեն կախված ձևափոխությունների տեսակից ու քանակից մոտորի վրա։ Կոնկրետ Հայաստանում հիմնականում սաղ stage 1, stage 2 շատ քիչ ավտոներ կան, որ ես գիտեմ, ավելի մեծ stage-ների տակ են աշխատում ու հսկայական տուրբոներով, բայց փարքասու կան տենց ավտոներ, բարևը տենց ավտոքշողներին, մենք ձեզ հետևում ենք ու հպարտանում ենք, որ Հայաստանում կան շատ արագ ավտոներ, ով չի տեսե, կարա գա STR-ի կազմակերպած drag racing-ի ժամանակ ու տենց մեքենաներ հաստատ լիքը կան, կտենակ, ուրախանաք ու կհասկանաք, որ Հայաստանում էլ կան արագ ավտոներ, STR-ին էլ բարևներ։ Ինչ է նշանակում stage 1։ Մենակ ծրագրային միջամտությունը կարելի է համարել stage 1։ Stage 1-ի ժամանակ պարտադիր ինչ-որ պայման չկա ձևափոխությունների, ու ցանկալի է ներածում, արտածում, ամեն դեպքում ցանկալի է փոխել, այսինքն դնել սպորտային զրոական ֆիլտր ու դնել downpipe, այսինքն կատալիզատորները հեռացնել, բայց պարտադիր չի։ Լիքը ավտոներ կան այսօր, որ stage 1-ով ոչ մի բան ձևափոխած չի, քշում են, վայելում են, սա օքեյ է։ Stage 2-ի դեպքում, արդեն այդ նույն բանը պարտադիր է անել, այսինքն եթե չունենաք զրոական ֆիլտր ու չունենաք downpipe տեղադրած, այսինքն կատալիզատորները վրեն թողեք, մեքենան ուղղակի կխեղտվի ու չի կարա ճիշտ աշխատի։
Այդ երկուսը stage 2-ի ժամանակ պարտադիր են։ Բնականաբար էլի փոփոխություններ կան, որոնք ցանկալի են stage 2-ի ժամանակ, հովացման հետ կապված կատարելագործումներ, որ ավելի հովացումը լավ լինի։ Մի խոսքով tuning-ը տենց սահմանափակում չունի, անծայրածիր կարելի է ձևափոխել մեքենան։ Իսկ արդեն stage 3 ու ավել, այդ արդեն իր մեջ ընդգրկում է մոտորի ձևափոխությունը, այսինքն երբ որ մոտորի դետալները հանում են, կովնի են դնում, տուրբոներն են փոխում, ավելի մեծ դնում, այդ արդեն stage 3 ու տենց էլի ծեր չունի, ասենք, ով ինչքան ուզի կարա տենց առաջ գնա։ Հայաստանում դաժե մարտիկ մի հատ ֆիլտր են փոխում ու ասում են իմ ավտոն stage-ը արած, տենց բան, ու մի խոսքով ինդիվիդուալ է, ամեն մեկը մի ձև է իր էտապները համարակալում։ Իսկ ինչա նշանակում вообще downpipe։ Շատ են հարցը այդ տալիս, вообще downpipe, եթե թարգմանեք ուղղակի, նշանակում է տակի տրուբա, ներքևի տրուբա, ասենց ասած։ Ու այդ downpipe-ը այ էս է, իդեպ մենք ունենք վաճառքի BMW-ների ցանկացած համարյա մոդելի համար ունենք downpipe-եր գործարանային արտադրությամբ, շատ լավ որակի, կատալիզատորը հանվում է, այս դետալը դրվում է տեղը։ Ինչ է այս իր մեջ ընդգրկում, ինչի համար է вообще այս դետալը։ Եթե դուք կատալիզատորը հանեք ու ստեղի բաչոկը, ասենց բաչոկա լինում, փուչ թողեք, ավտոն նախ արտածումը լավ չի լինի, ստեղ ասենց ինչ-որ կարնաշփոթ կառաջանա ուտի, ու բնականաբար ձայնն էլ հաճելի չի լինի։ Դրա համար հանում են կատալիզատորի բաչոկը, ասենց իր տրուբով դնում են S, ու համ ձայնն է սիրուն լինում, համ արտածումը շատ ավելի գրագետ է տեղի ունենում։ Բնականաբար իրանքը լավ ու վատը կան, կամ կապ ունի մետաղի հաստությունը, սվարկի որակը, մի խոսքով լավ ու վատ ամենտեղ ամեն ինչի մեջ կա, ինձ թվում է։ Այնց որ S downpipe-ն է, ինձ թվում է կարացա նորմալ բացատրեմ։ Մեկ էլ շատ են հարցնում ինչա նշանակում charge pipe։ Charge pipe-ը ներածման համակարգի այս տրուբեն ասենց ասած, երբ որ գործարանային վիճակում իրանք լինում են պլասմասից անորակ ու բարձր ճնշումների դեպքում տուրբոյի արդեն տարակում են, այս դետալը փոխարինվում է հիմնականում stage 2-ի ժամանակ, այս պարտադիր պայմանա, որ այս դետալը փոխեն, որ չտարակի բարձր ճնշումներից, նենց որ այս էլ էս։ Մի խոսքով հեման շատ ծավալում թեմա է ու իր մասին կարելի է շատ խոսալ, բայց ես աշխատում եմ մաքսիմալ կոմպակտ, հակիրճ ու հասանելի մարդկային լեզվով բացատրեմ, որ բոլորի համար պարզ լինի, որը ինչ է ու ավելի տեղեկացված լինեք այս ամեն ինչից։ Եթե ձեզ հետաքրքիր են սենց վիդեոները, խնդրեմ մենակ կոմենտներում գրեք լավա, վատա ձեր կարծիքները ու բաժանորդագրվեք այս YouTube-յան ալիքին, մեր Instagram-ի էջին, սենց վիդեոները բաց չթողելու համար։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր, հետևեք մեզ։